Ցեղակրոն կուսակցության նախագահ Շանթ Հարությունյան եւ ընկերները Գործով Ամբաստանյան Ավետիս Ավետիսյանն իր ծննդյան օրը անցկացրեց դատարանում։ Այսօր նա դարձավ 26 տարեկան։ Մոր խոսքերով առաջին անգամն է, որ որդու ծննդյան օրը միասին չեն նշում։ Տիկին Լուսյան որդուն միայն մեկ մաղթանք ունի. Շուտակույտ տուն վերադառնա, իր ընտանիքի կողքին լինի, իր փոքրիկ անհամբեր սպասում է։ Ընդամենը 5 օրեկաններ որ ինքը բռնվել է։ Վաղը իր փոքրիկը կլինի 9 ամսական։ Այսօրվա նիստում հարցակնվեցին գործով տուժող 6 ոստիկան։ Նրանք բոլորն էլ նշեցին, որ դեպքի օրը, այսինքն անցյալ տարվա նոյեմբերի 5-ին իրենք մարմնական վնասվածքներ չեն ստացել։ Պարզապես պայթուցիկներից նրանց աչքերն են մռմռացել։ Նրանք անգամ բժշկի չեն դիմել, իսկ Շանթ Հարությունյանը իր ընկերներին կոչ արեց ոստիկաններից որևէ մեկին հարց չտալ, իսկ ինքն էլ ասաց. Պաշտպանարար Զաքարյանը համոզված է տուժողների ցուցմունքներով ամբաստանյալների մեղքը չի հիմնավորվում։ Տուժողները զգացում են, որ պատրաստված են եկել, բայց երևի թե մոռացել են մի քիչ տեսանյութերը ուսումնասիրել, որպեսզի գոնե ցուցմունքները ինչ-որ չափով համապատասխանեն տեսանյութերը։ Պաշտպանի խոսքերով դեպքի օրը որևէ պահանջ չի հնչեցվել փողոց դուրս չգալու համար, երթը խաղաղ են եղել, որի դեպքում ոստիկանները պարտավոր էին աջակցել երթի մասնակիցներին։ Ամբաստանյաններն իրենց իրավունքն են իրականացրել, իսկ ոստիկանների գործողությունները, ինչպես փորձում են մեղադրանքում նշել, չի եղել իրավաչափ։ Շանթ Հարությունյանը եւ նրա ընկերները մեղադրվում են անցյալ տարվա նոյեմբերի 5-ին իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու եւ խուլիգանություն կատարելու մեջ։ Նրանք չեն ընդունում իրենց առաջադրված մեղադրանքը։ Դատական նիստը կշարունակվի օգոստոսի 1-ին։